Բարեցի սիրելի բարեկամներ, եթերում Նոյան Տապանն է։ Լոս Անջելեսի ժամանակով ժամը 23-ից 24-ը, Երևանի ժամանակով ժամը 10-ից 11-ը առավոտյան։ Մենք Երևանից մտնում ենք ուղիղ եթեր ABC հեռուստաընկերության, և դա նշանակում է, որ մեր հաղորդմանը կարելի է այս ընթացքում զանգահարել ԱՄՆ-ից 818-967-5321 հեռախոսահամարով, Հայաստանից 060-35-11-31 հեռախոսահամարով, ինչպես նաև ձեր մեկնաբանությունները, ցանկությունները, հարցերը գրել մեր Facebook-յան և YouTube-յան էջերում, քանի որ հաղորդումը զուգահեռ հեռարձակվում է նաև այդ սոցիալական ցանցերում։ Այսօր մենք խոսելու ենք Հայաստանի համար մի շատ կարևոր պրոբլեմի մասին, որը վերջին շաբաթվա ընթացքում տեղ է գտել Հայաստանի տարբեր լրատվամիջոցներում։ Խոսքը Սևանա լճի, Սևանա լճում ջրիմուռների ծաղկման և դրա հետևանքների մասին է։ Ինչպես գիտեք, մի քանի ընկերություններ լրատվական այս առումով հաղորդումներ ունեցան, եղան ասուլիստներ, մեզ մոտ ևս եղավ մամուլի ասուլիս, որտեղ մասնագետները խոսում էին այս թեմայի շուրջը, և մենք այսօր կարևորելով այս թեման մեր տաղավար ենք հրավիրել ակադեմիկոս Հայաստանի Հանրապետության Հանրային խորհրդի տնտեսական զարգացման և ներդրումների հանձնաժողովի նախագահ պարոն Արմեն Ավագյանին։ Ես բացատրեմ, թե ինչու համար է պարոն Ավագյանի այս մասնագիտական փորձագիտական վերլուծությունը կարևոր, քանի որ պարոն Ավագյանը Եվրամիության և ԱՊՀ երկրների տարբեր խորհրդների փորձագետ է, Ամերիկայի քիմիական ընկերության և ամերիկյան արդյունաբերական քիմիայի ընկերության անդամ է, առաջինն է Հայաստանի գիտնականներից, որը Ամերիկայում ստացել է Ալբերտ Էյնշտեյնի անվան մրցանակը, ինչպես նաև առաջինն է Հայաստանի գիտնականներից, որ Անգլիայի Քեմբրիջում ընդգրկված է աշխարհի 100 պրոֆեսիոնալների ցանկում, և նրան շնորվել է միջազգային նախագահական մրցանակը սրբապատկեր նվաճումների համար, Դափնե Գրիգորյանը։ Նրա կենսագրությունը ընդգրկված է և ԱՄՆ-ի և Քեմբրիջի տարբեր գիտական կենտրոնների կենսագրական գրքերում, որպես 21-րդ դարի 2000 նշանավոր գիտնականների ցանկում։ Բավականին շատ են պարոն Ավագյանի այստեղ գիտական կոչումներն ու այստեղ նվաճումները, որոնք ընդգծված են ինձ մոտ։ Ավելացնեմ նաև, որ պարոն Ավագյանը հանդիսանում է միջազգային ամսագրերի խմբագրական խորհուրդների անդամ, այդ թվում էկոլոգիական քիմիական ճարտարագիտության ամսագիր, որը հրատարակվում է ԱՄՆ-ում, քիմիական, բնապահպանական և կենսաբանական ճարտարագիտության ամսագիր, որը էլի ԱՄՆ-ում է հրապարակվում, և ժամանակակից կառավարման ֆորում ամսագիրը, որը հրապարակվում է Սինգապուրում։ 2018 թվականին պարոն Ավագյան, դուք հանդիսացել եք մի շարք գիտաժողովների, միջազգային գիտաժողովների, կոմիտեների անդամ, այդ թվում կլիմայի փոփոխության և գլոբալ տաքացում, թափոնների վերամշակման և կրկին օգտագործման 7-րդ համաշխարհային կոնվենցիա, գագաթաժողով Տոկիո, ջրերի աղտոտում, կեղտաջրերի կառավարում Հռոմ, կենսաէներգետիկայի կոնգրես Բեռլին, երկրի գիտության և երկրաբանության երկրում տեղի ունեցած փոփոխությունները խթանելու և վերլուծելու, այդ գիտաժողովի կազմակերպչական կազմում Ամստերդամ և այլն։ Բայց հիմնական պատճառը, որի պատճառով մենք ձեզ հրավիրել ենք այստեղ, դա ձեր աշխատանքն է, բացառիկ աշխատանքը, որը կապված է
հենց ջրիմուռների ուրեմն կենսագործունեության ուսումնասիրության հետ։ Ուրեմն ձեր համաշխարհային նվաճումը համարվում է ձեր հեղինակած տեսությունը գլոբալ կայուն զարգացման տեսության վրա հիմնված արդյունաբերական և կենսաբանական ցիկլերում միկրոջրիմուռների կիրառման հիման վրա։ Նոր կենսաբանական համակարգի նախագծում և կառուցում աշխատությունը, որը հրատարակվել է 2013 թվականին Amazon հրատարակչությունը, որը աշխարհի ամենախոշոր հրատարակչությունն է։ Այս տարի էլ լույս են ծայլվել ջրիմուռների էներգետիկայի և կայուն զարգացման ջրիմուռները էներգետիկայի և կայուն զարգացման համար տեխնոլոգիաների, ռեսուրսների, տնտեսական և համակարգային վերլուծություն գլոբալ բնապահպանական քաղաքականության նոր նախագծում կյանքի պահպանության արդյունաբերություն այս աշխատությունը։ Պարոն Ավագյան, ես էլի կարող եմ թվարկել ձեր ուրեմն կոչումները, բայց ես կարծում եմ մեր հեռուստատեսողների համար արդեն պարզ դարձավ, որ դուք այս բնագավառում աշխարհի լավագույն մասնագետներից մեկն եք, և եկեք անդրադառնանք այժմ Հայաստանում կատարվող իրադարձություններին, ջրիմուռների ծաղկմանը, որը կոր կարծես թե առանձնապես այսպես մեծ մտահոգություն չի առաջացնում Հայաստանի Հանրապետությունում։ Իմ առաջին հարցն այն է, որ ընդհանրապես ես կուզենայի մեր հեռուստատեսողների համար մի փոքր դուք ներկայացնեք ջրիմուռների որպես այդպիսի էությունը, ինչ են իրանց ներկայացնում և ինչ նշանակություն ունեն նրանք կյանքի համար, և հետո անդրադառնանք, թե ինչ վտանգներ կարող է ուրեմն ունենալ Սևան Ալաճում այդ ջրիմուռների աննախադեպ ծաղկում։ Ես ճիշտ ասած, այս ելույթում ուզում եմ նշել, որ ջրիմուռների ծաղկումը վկայում է Հայաստանի պետական անվտանգությանը նոր մարտահրավերի, խոշոր, շատ խոշոր մարտահրավերի մասին։ Այդ որ հետևյալ տեքստ, հետևյալ իմ խոսքերը հասկանալի արնեն, ես իհարկե պետք է պատմեմ ընդհանուր ջրմուրը ինչ է, որտեղ շատերը չգիտեն։ Երկրի ջրմուռը հիմքը հանդիսացել երկրում բարձրագույն կյանքի ձևերի առաջացմանը։ Երկրի մթնոլորտը էվոլյուցիան բաժանվում է հետևյալ 4 փուլերի. սկզբնական կազմավորման, քիմիական նախակենսաբանական, հետո մանրեների և վերջինը կենսաբանական։ Մթնոլորտային թթվածին ավելացել է փուլերով, առաջինում ֆոտոլիզի միջոցով, և ապա հենց կենսաբանական դարաշրջանակում հիմնական ազդեցությունը նրա աճի վրա ունեցել են ֆոտոսինթեզով կանանջ ջրմուռները, կրճատելով CO2-ի քանակը, ածխաջրի, ածխագազի և ավելացնելով թթվածնի քանակը։ Այսպես 1 միլիարդ տարի առաջ օդի մեջ թամփանցեց ազած թթվածինը, քանի որ օքսիդացված էին ժայռի ջրամբարները, արդեն հագեցված էին։ Թթվածնի մակարդակը հասել էր առավելագույնը 35%-ի, իսկ հետո կրճատվել էր մինչև 14%։ Կեմբրյան ժամանակահատվածում մթնոլորտային թթվածնի մակարդակը ասել էր ներկայիս 21%-ի, որը թույլ տվեց բարձրագույն կյանքի ձևերի էվոլյուցիոն արագ զարգացումը։ Եթե օրինակ թթվածնի մասնաբաժինը լիներ 15%, ապա նյութերը չեն կարողարվել, իսկ 25%-ի դեպքում օրգանական նյութերը ինքնահրդեհվում են։ Այսինքն այս 15-ից 25%-ը այն օպտիմալ է, հիմա մենք 21%-ը ունենք, և երբ որ այն փոփոխվում է, ինչ տվեց էս 21%-ը, որ եթե երկրորդը առաջ ստանում էր կոշտ ուլտրաֆիոլետային ուլտրամանուշակագույն ճառագայթում, որ հնարավոր չէ տալի
կյանքի զարգացմանը։ Նոր թթվածին, որը ավելացավ, մենք ունեցանք ազոնային շերտը, որը սկսեց պաշտպանել երկիրը։ Երկրի վրա հնագույն բակտերակյանքը հետքերը թվագրված են 3.5 միլիարդ տարի առաջ, և առաջին այդպիսի ֆոտոսինթեզող միկրոջրմուրները հանդիսանում են միաբջիջ ցիանոբակտերիաները, որոնք մորֆոլոգիական կառուցվածքով ճշգրիտ դասական ջրմուրներ չեն, քանի չունեն կորիզ, դա բջիջի կառուցվածքն է, որը ներառում է ԴՆԹ-ն և խլորոպլաստներ, ֆոտոսինթեզող մեմբրաններ։ Ցիանոբակտերիաները ունեն բարձր դիմացկայություն տարբեր գործոններ, ինչպես է ուլտրամանուշակագույն ճառագայթումը, բարձր ու ցածր ջերմաստիճանը և այլ։ Այդ պատճառով իրանք դիմանում են թթվածնի քանակի մթնոլորտում մինչև 0.2-1%։ Մենք հիմա գործ ունենք այդ տեսակի ջրմուրի հետ։ Այո, մենք ունենք այն առաջնային ջրմուրի հետ, որը միկրոջրմուրը և որը ստեղծեց առաջին պայմանները կյանքի զարգացման և բալանսավորեց և նպաստեց թթվածնի ավելացմանը մթնոլորտում։ Ուրեմն, հաջորդ, երբ որ թթվածնի քանակը հասավ 0.2-1% մթնոլորտում, արդեն այդ ջրմուրներից, առաջ ցիանոբակտերիաներից 2.5-1 միլիարդ տարի առաջ, աճելով, բարձրացնելով թթվածնի տոկոսը մինչև 0.2-1%, այսօրվա հիշեք 21%-ի դիմաց, այդ ժամանակ արդեն սկսեցին մյուս իսկական ջրմուրները զարգանալ մի բջջանի, և դրանցից արդեն սկսին զարգանալ մակրո ջրմուրները, որոնք նույնպես դասվում են ֆոտոսինթեզող օրգանիզմների էուկարիոտիկ խմբին, բայց էվոլյուցիոն, կենսաբանական, կենսաքիմիական և արտաքին նմանություն ունեն արդեն բարձրագույն բույսերի հետ։ Ինչի համար եք այդ ամբողջը հիմա ներկայացնում, պարոն Ավագյան? Որովհետև Սևանում ծաղկումը երկու ձևի է, այնտեղ կան և այդ ցիանոբակտերիաները, և մեծ տարածում անգամ պլանտացիաների ձևով մենք նկատում ենք մակրո ջրմուրների, որտենց որ լողափը մտնում ես, ոտի տակից տակը զգում ես այդ պլանտացիա։ Այդ պատճառով պետք է առանձին մեկնաբանել նրանց ազդեցությունը, տնտեսության, առողջության և այլ ուղություններով։ Ջրմուրների ծաղկումը ընդհանրապես ունի սեզոնային բնույթ, ինքը նկատվում է, երբ որ ջրի ջերմաստիճանը բարձրանում է, և մյուս հանգամանքը, որը նպաստում է ջրմուրների կենսազագվածի ավելացմանը, դա ջրի աղտոտումը որոշ աղտոտիչներով։ Այսպիսով չի կարելի միայն կապել բարձր աստիճանի հետ։ Մերս այդ պատճառով ձմեռվա և այլ ցուրտ ժամանակներում մենք չենք նկատում ջրի ծաղկում։ Հիմա պետք է հատուկ Կովկասի, Սևանը Կովկասի ամենամեծ և եվրասիական լեռնային խոշորագույն լճերից համարվող 1 միլիոն տարեկան է, և այսօր ինքը հասել է մակարդակը 1900 մետր, նախկին պատմական 1916 մետրի։ Եկե 16 մետրով ավելի պակաս է, կան պետք է լինի։ Պակաս է, կամ թե նախնական է, չի կարելի ասել, պետք կարելի լինի, լավ կլինի, որ լինի, բայց նայած թե ինչ ճանապարհով է դա իրագործում։
աշխարհում լեռնային լճերից իսկ չափերով նա զիջում է մենակ Ցիցիկակա լճին, բոլոր մյուս հարևան մեր երկրին լճերը Ադրբեջանի, Իրանի, Ղազախստանի, Թուրքմենիստանի, Թուրքիայի աղի են։ Այսպիսով Սևանան լիճը քաղցրահամ, որպես քաղցրահամ ջրի աղբյուր ունի հատուկ նշանակություն ամբողջ Կովկասյան տարածաշրջանում և խմելու ջրի մեծ պոտենցիալ է։ Հայաստանում այն Սևանը ապահովում է խմելու և որոքված ջրի 80%-ը, պատկերացրեք դա ինչ մեծ թիվ է, և այդ ջրի որակից կախված է շատ բաներ այդ ասպարեզում։ Սևանի լիճը համապատասխանում է Ռամսարի ցուցանիշներին, քանի նրա ավազանը աջակցում է առնվազն 48 տեսակի ողնաշարավոր և 48 տեսակի բույսերի բազմացմանը, որոնք ընդգրկված են Հայաստանի կարմիր գրքում, այդ թվում 48-ը հազվադեպ խոցելի և վտանգված կենդանական և 12%-ը բուսական տեսակների։ Ես մեկ-մեկ նայում եմ, որտեվ թվերի մեջ սխալվում եմ։ Ես առաջարկում եմ, մենք հիմա դուրս գանք Կարճատև գովազդային դաթարի, որից հետո ես ձեզ խնդրելու եմ, որ դուք ներկայացնեք այնուամենայնիվ մեր հեռուստադիտողներից շատերը, կարծում եմ, այդ ջրիմուռների ծաղկման մեջ չեն տեսնում մեր վտանգը, իսկ ինչու է դա այդքան անհանգստացնում, որովհետև սա զուտ մասնագիտական բան է, մենք խոսում ենք ամենակարևորի մասին, բայց կարևորներից կարևորը չենք ասում, և այսպես գովազդային դաթար։ Universal Travel and Tours ճամփորդական այս հզոր հաստատությունը կատարում է վիզաների ձևակերպում և առաջարկում է հարմարավետ շրջագայություն աշխարհի ցանկացած ուղությամբ. Հավայի, Մեքսիկո, նավային շրջագայություն, հանիմունի փակեջներ և այլն, իսկ Հայաստան մեկնողների համար հատուկ զեղչեր։ Ձեր տրամադրության տակ են վարձով տրվող մեքենաներ, առաջնակարգ հյուրանոցներ, առանձնատներ կամ կոտեջներ հայրենիքի գեղատեսիլ վայրերում։ Հաստատության կենտրոնները գտնվում են Գլենդելում, Հոլիվուդում, Նորթ Հոլիվուդում, Վեննայսում և Սակրամենտո քաղաքներում։ Universal Travel and Tours, լավագույներից լավագույնը։ Barev, welcome to the legendary and famous Hollywood piano, in business since 1928. Եթե դուք որոնում եք լավագույն դաշնամուրներ, ապա ընտրության հաջող տարբերակը 1928 թվականին հիմնադրված Hollywood Piano խանութն է, հասցեն 323 South Front Street, Burbank. Հեռախոս 818-954-8500. We're family owned and operated for 88 years. Բժիշկ ուրոլոգ Արմեն Պողոսյանը համայնքում ճանաչված բժիշկ Շահեն Պողոսյանի որդին ավարտել է Բոստոնի բժշկական համալսարանը և ունի միզաբանության հիվանդությունների բուժման մեծ փորձ։ Վերջին 7 տարիներին աշխատելով և ձեռք բերելով մասնագիտական որակավորում, այժմ սեփական կլինիկայում Պողոսյաններն առաջարկում են բարձրակարգ ծառայություններ միզաբանության հիվանդությունների ախտորոշման կանխարգելման և բուժման բնագավառում։ Միզակարային և միզասերական համակարգի հիվանդություններ, պրոստատ, կանացի միզաթուլություն, տղամարդկանց անպտղություն և այլ։ Կիրառվում են բուժման վիրահատական և թերապևտիկ մեթոդներ։ Կլինիկան գտնվում է Գլենդել քաղաքում։ Հասցեն 1030 South Glendale Avenue, Suite 401։ Ժամադրության համար հեռաձայնեք 818-507-4340 հեռախոսահամարով։ Արգադի Էդևանքով, երբ լուրջ ցավեր ունիք, խրադս այն է, որ շտապ հիվանդանոց երթակ։ Այո, մենք հայերս լոգոն ասք ենք, բայց մեր իրավունքներին չհրաժարինք։ Ձեր իրավունքները խստորեն ագրեսիվլի պաշտպանելու համար դիմեցեք մեր փաստաբանական գրասենյակը։ Մենք կպաշտպանենք ձեր իրավունքները։ Ես Հակոբ Չոփուրյանն եմ։ Հակոբ Չոփուրյանի փաստաբանական գրասենյակ 818-244-4747։ Սելի բարեկամներ, եթերում նրանտապանի գիտական Հայաստան հաղորդաշարն է և մեր հյուրն է ակադեմիկոս Արմեն Ավագյանը։
Պարոն Ավագյան, մենք խոսում էինք Սևանի ջրիմուռների ծաղկման վտանգի մասին։ Դուք ներկայացրեցիք ընդհանրապես ջրիմուռները, ինչ են ներկայացնում իրանցից, ինչով են պայմանավորված և Սևանի նշանակությունը։ Բայց մենք չենք խոսել այն անմիջական վտանգի մասին, որը ջրիմուռների ծաղկումը բերում է մեր ազգապնակչությանը։ Այս կապտական անցյանը բակտերիաների առաջին ծաղկումը Սևանում գրանցվել էր անաբենա, գրանցվել էր 64 թվականին։ Ցիանոբակտերիաները կարող են արտադրել տոքսիններ, պատասխանատու դառնալով ջրի հետ կապված թունավորման ավելացման հետ։ Եվ ինչպես մարսկած, այդպես էլ վայրի բնության և լուրջ դժվարություններ ստեղծել ջրի մատակարարների համար։ 1998 թվականի ԱՄՆ բնապահպանական գործակալությունը ցիանոբակտերիաները և դրանց տոքսինները նրարել էր աղտոտիչների ցանկում որպես առաջատարներ։ Ցիանոբակտերիաները կարող են հանդիսանալ ալերգիկ ռեակցիաների, գաստրոինտրիտների և նույնիսկ ավելի ծանր հիվանդությունների պատճառ։ 3 ամենատարածված ցիանոտոքսինները քիմիապես հանդիսանում են ցիկլային պեպտիդներ, ալկալոիդներ և լիպոպոլիսախարիդներ։ Նեյրոտոքսինները վնասում են նյարդային համակարգը, հեպատոտոքսինները, լարթը և դերմոտոքսինները գրգռում են մաշկը և լորձաթաղանթները։ Անաբենայի կողմից արտադրված, որը Սևանում առկա է, անաբենայի կողմից արտադրված նեյրոտոքսինային ալկալոիդները և մահացու են 20 գրամ լիտրում մարդկանց համար, հաշվարկված 1 կիլոգրամ մարմնի քաշի, և անոտոքսինները, աֆանատոտոքսինները առաջացնում են շրջարության մկանների կախված։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության կողմից թույլատրելի նորմը միկրոտոքսինի ջրում կազմում է մինչև 1 միկրոգրամ լիտրին։ Որոշ տոքսինները խթանում են ուռուցքի զարգացումը։ Հետազոտողները ապացուցեցին, որ ԱՄՆ-ի 81 տարբեր լճերում՝ Լայկերիա, Օնտարիո, Օնեյդա, Չամպլայն և այլն, 20% ունեցել են թունավոր ծաղկման որոշակի հատկանիշներ։ Բրազիլիայում 75 երիկամային դիալիզի հիվանդների 26-ը մահացել էին 1 օրվա ընթացքում, երբ դիալիզի համար նախատեսված ջուրը մատակարվել էր ծաղկած ջրամբարից։ Լյարդի հիվանդությունների մեծ մասը, որը կապում են ալկոհոլի չարաշահման հետ, ըստ էության կարող են պայմանավորված լինել այդ ցիանոբակտերիաներով։ ԱՄՆ-ում նյարդային և լյարդի տոքսինների թունավորման դեպքերը հաշվարկված են տարեկան 900,000 հիվանդություններ և 900,000 և 900-ից ավել մահացություններ է գրանցվել։ Կապտականաչի թունավորման արդյունքում նա գրանցվել է նաև մահացություն և լարդի վնասում կովերի, խոզերի, ոչխարների, շների և թրջունների մոտ։ Մարդկանց անասունների թրջնաբուծական և ձկնաբուծական տնտեսությունը աննողնաշարավորների վրա, խեզգետիների և ջրային ֆաունայի թունավորումը կարող է տեղ ունենալ, ինչպես ծաղկման տոքսինների ազդեցություն կրող ջրի հետ շփման և խմելու միջոցով, այդպես էլ այդպիսի ջրով աճեցրած մթերքի կիրառմամբ։ Պարոն Ավագյան, պաստորեն դուրս է գալիս, որ Սևանա ջրում այդ ծաղկումը ջրիմուռների, որը մենք հիմա տեսնում ենք, և մեր պատկան մարմինները նոր հետազոտություններ են անում այդ
ժյումուրների ձարբաներ, կարող է բավականին լուրջ առողջական խնդիրներ առաջացնել Հայաստանի ազգային բնակչության մոտ։ Ոչ միայն առողջապահական, այլ նաև այն բերում է պետական անվտանգության խոշոր մարտահրավերա, քանի որ մեր սնունդը կարող է սննդային անվտանգությունն է խցվում։ Այսինքն կենդանիները, ուրիշ կենդանիները, որ երբ որ ձկները, երբ որ այդպիսի տոքսիկ նյութեր են կլանում եւ բույսերը, այդ նրանց մեջ դա մտնում է եւ հետո մարդը օգտագործում է սննդային իր ռացիոնում։ Եվ այդ տոքսիններով մարդը անուղակի է արդեն ստանում այդ տոքսինը։ Շատ լավ, հենց բուն ջրի օգտագործումը կարող է դա բերել։ Բա իհարկե, բա ողորոքվում է 80%-ը, ասեցի, չէ՞, Սևանի ջրի 80%-ը, Սևանի ջուրը 80%-ն է մեր ողորոքման ջրերի եւ խմելու ջրերի։ Բա դա ահռելի թիվ է։ Եթե Սևանը տենց այդպես շարունակվի աղտոտվել, մենք կզրկվենք և առողջ մարդկանց, և անասունապահությունից, և ձկնաբուծությունից։ Ես հիմա կարող եմ թվարկեմ որոշ միջոցառումներ, որոնք Ամերիկայում են արվում այդ բանի հետ, այդ դեպքերում։ Նախնական գնահատականով ԱՄՆ-ում ԱՄՆ-ի կապտականանչի ուղղակի վնասները հանրային առողջակայության ոլորտում գնահատված են տարեկան 20 միլիոն, կամ ոլորտի ծախսերի շուրջ 42-ը, առևտրային ձկնորսության ոլորտում մինչև 18 միլիոն տարեկան, զբոսաշրջության ոլորտում 7 միլիոն և մոնիտորինգի համար 2 միլիոն։ Ամբողջությամբ ԱՄՆ-ի էյուտրոֆիկացիայի և քաղցրա համ ջրերի կապտականան ծախման վնասները գնահատվում են 2.2-4.6 միլիարդ տարեկան։ Դոյս դա նաև տնտեսական խնդիր է։ Ներողություն եմ խնդրում, ես ճիշտ հասկացա ձեզ, որ փաստորեն ինքը բուն երևույթ է, դա հայտնի երևույթ է, որ լճերը կարող են ծաղկել, և ասենք տարբեր երկրներում, օրինակ ԱՄՆ-ում, ինչ որ միջոցառումներ են ձեռքն առնում այդ լճերի մեջ ջրիմուրների, այդ տեսակի ջրիմուրների ծաղկմանը հակազդելու, հետազոտելու, հակազդելու ուղղությամբ։ Այո, արվում են, ես տենց ասած ջրիմուրների ախտահանումը քլորի ջերմության մեխանիկական մեթոդներով արդյունավետ չի եղել, գտել են։ Քիմիական մեթոդներից ամենատարածվածը պղինձի սուլֆատի կիրառումն է, բայց այն թունավոր է բենտոնիկ օրգանիզմների համար։ Այլ բոլոր օգտագործվող քիմիական նյութերի ազդեցությունը շրջակա միջավայրի վրա նույնպես ապացուցվել է, որ վնասակար է։ Այսինքն, եթե պաստորեն ինչ որ ձևով պայքարում են այդ միկրոօրգանիզմների դեմ, ինքը նաև ունի այսպես կողմնակի բացական էֆեկտներ, աղտոտում են ջուրը եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Մյուս մեթոդները դա արդյունավետ են, գրանուլար ակտիվացած ածխածինը, նանոֆիլտրացիան, հակառակ օսմոսը, օզոնացիան եւ կենսաբանական մեթոդները կարող են արդյունավետ մաքրել տոքսիններից, բայց նրանց օգտագործումը ունի շատ բարձր ինքնարժեք եւ կամ մեծածավալ կիրառելի չէ։ Այո, հասկանալի է։ Եվ 2001 թվականին թունավոր ցիանաբակտերի լուծ ծաղկումը գրանցվել ԱՄՆ-ի դիամոնդ լուծում եւ երկու լողափները փակվեցին այդ պատճառով։ Այլ դեպքում Դուգլասի շրջանի առողջապահության և սոցիալական ծառայության դեպարտամենտի աշխատակազմը մշակել էր լճի և հաղորդակցության մոնիտորինգի ծրագիր և ռազմավարություն։ Հասարակությունը զգուշացվել էր սպառնալիքի մասին։ Այսինքն բավականին լուրջ միջոցառումներ են արվում։
բայց ես հետո կնշեմ ամենաարդյունավետ եղանակը ջրմուռների համաձայն Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարարության 2017 թվի տեղեկագրի Սևանի լճի ջրի որակի ուսումնասիրությունների համար վերցրվել են նմուշներ լճի մակերևույթից եւ տարբեր խորության կտրվածքներից 17 դիտակետից 48 փորձանմուշ։ Սևանա լճից վերցրած փորձանմուշներում ըստ գնահատման սահմանային թույլատրերի կենսաքիմիական պահանջարկը բարձր էր թույլատրելի կոնցենտրացիան 1.2, 1.4 անգամ եւ թթվածինի քիմիական պահանջարկը ավելի բարձր էր սահմանային թույլատրելի կոնցենտրացիան գերազանցվել էր այս անգամ 1.2 անգամ, որոնք վկայում են այն մասին, որ Սևանում օրգանական նյութերի քանակը ավել է թույլատրելի նորմեկի։ Սա մեր պաշտոնական տվյալներն են։ Այո, սա բնապահպանության մեր նախարարության մոնիտորինգի իրանց ծառայության տվյալներն են։ Մյուս կողմից նույն ուսումնասիրություն ցույց է տվել, որ պղինձի քանակը Սևանում գերազանցում է նորմալ 1.3 մինչև 7.3 անգամ, քրոմի քանակը 2-ից 3.8 անգամ, վանանդիումի 5-ից 5.6 անգամ, մագնեզիումի 1.2 անգամ եւ սելենի նույնպես 5.7 անգամ թույլատրելի քանակությունների։ Ակնհայտ է, որ ջրմուռների աճումը ծաղկումը փաստացի վկայում է, որ բնակչության համար ինչ եք ուզում ասել, որ քանակը եթե ավել է, վտանգ է սպառնում բնակչությանը, պրիրոդա, ա բնության, բնու որ բնության կողմից սահմանված թույլատրելի նորմեկը գերադասված են Սևանում, և ոչ թե պետք է կառավարությունը այդ նորմեկը, այն բնության իսկական նորմեկը անցած է, և այդ պատճառով մենք դիտում ենք այդպիսի ծաղկում։ Ակնհայտ է, որ անհրաժեշտ է կատարել այդ ազգտոցների աղբյուրների վերլուծություն։ Ջրմուռների ծաղկումից խուսափման երկարաժամկետ մոտեցումը համաշխարհային ջրերի աղտոտումը կանխելն է, այդ թվում նաև պարարտանյութերի, կենդանական թափոններով եւ այլ աղտոտիչներով։ Ներություն եմ խնդրում, այստեղ դուք ասացիք պղնձի, ուրեմն մոտ 7 անգամ գերազանցություն, մագնեզիումի, սա արդյոք չի նշանակում, որ մեր հանքարդյունաբերության այսպես հետքերը արդեն հայտնվել են Սևանում։ Գիտեք ինչ, ես փորձագետ եմ եւ ղեկավարում եմ այն օֆիցիալ թվերով, որոնք գրած են, բայց այնտեղ մեկնաբանություն չկա բնապահպանական նախարարության փաստաթղթում, որտեղից է եւ ինչպես է դա առաջացել, եւ իմ կարծիքով դա առաջնային խնդիր է, կարող է հանքերից է գալիս, կարող է ուրիշ տեղից, դա պետք է ուսումնասիրվի եւ տրվի վերջնական պատասխան, քանի որ իրանք ունեն Սևան լցվող ջրի ուսումնասիրությունը, իրանք երևի կարող են ասել, որտեղից հնարավոր է այսպիսի աղտոտումը։ Պարոն Ավագյան, ես հիմա պիտի ևս մեկ անգամ կարճատև դադար այդ արեմ, որից հետո մենք կշարունակենք մեր զրույցը։ Change the way you live with the new Pacific BMW 330e, 530e, or X5 xDrive 40e iPerformance. Discover the ultimate expression of what a plug-in hybrid vehicle can be. Visit Pacific BMW for incredible selection and exceptional offers.
On personal injury cases, some firms handle the case like a mill. The attorney never sees the client. They get some kind of a money and they finish the case. That's something that really bothers me about some of the other firms. I am in the circle from day one when I signed them up, process all the way until we review everything. We handle the case A through Z, everything. In fact, the only thing that they have to worry about is to get better and to go back to pre-accident status. Ես Հիլդա Ախնազարյանը կարող եմ օգտակար լինել ձեզ որևէ տան գնման, վաճառքի եւ տան ֆայնանսինգի դեպքում։ Եթե ունեք equity ձեր տան վրա, cash-out refinance-ի միջոցով կարող եք ստանալ առավել գումար նոր տուն գնելու նպատակով։ Ցածր տոկոսները ձեզ առիթ է տալիս, որպեսզի իջեցնեք ձեր տան ամսավճարը։ Եթե ձեր FICO score-ը ցած է միջև անգամ 580, կարող եք ստանալ FHA financing ընդամենը 3.5% down payment-ով։ Apartment building-ի cash out միջև 75% loan to value առանց tax return ներկայացնելու։ Անվճար pre-qualification-ի համար զանգահարեք ինձ Հիլդա Հախնազարյանին 818-445-4835։ Հիվանդությունը կանխելու եւ բուժելու լավագույն միջոցն ու գրավականը նրա մասին ճշգրիտ պատկեր ունենալն է։ Ժամանակակից տեխնոլոգիաներին համապատասխան նորագույն սարքավորումներով Glenox Imaging Professionals ախտորոշման կենտրոնում վկայագրված մասնագետների կողմից կատարվում են X-ray, bone density, CAT scan, ultrasound, MRI հետազոտությունները։ Քննության պատասխանները փոխանցվում են բժշկին հաջորդ իսկ օրը։ Կենտրոնում ընդունվում են բոլոր ապահովագրությունները, հիվանդներին տրամադրվում է անվճար փոխադրամիջոց։ Glenox Imaging Professionals. Լիարժեք հետազոտում, ստույգ պատկեր։ Սելի բարեկամներ, հիշեցնեմ, որ եթերում նույն տապանն է, մենք զրուցում ենք ակադեմիկոս Արմեն Աղաքյանի հետ, մենք խոսում ենք Սևանում ջրիմուռների ծաղկման և դրանց հետևանքների մասին, հիշեցնեմ, որ մենք եթերում ենք և մեզ կարելի է զանգահարել ԱՄՆ-ից 818-967-5321 հեռախոսահամարով, Հայաստանից 060-3531-31 հեռախոսահամարով, մեկնաբանություններ և հարցեր թողել մեր Facebook-յան և YouTube-յան էջում, որտեղ զուգահեռ հեռարձակվում է այս հաղորդումը հենց այս պահին։ Ես ուզում եմ ձեր նախորդ ասացները մի քանի բառով ամփոփել, պան Ավակյան։ Ես մի բան էլ ասեմ մակրո ջրմուռների մասին, որտեղ ես խմբի մասին մենք չեկա։ Ընդհանրապես չխոսեցինք։ Հա, մակրո ջրմուռները Սևանում արդեն ահրելի պլատացիաներ ունեն, տենց որ մտնում ես լողա, ոտի տակը զգում ես մակրո ջրմուռներ։ Նրանք տեսքից բույսի նման են, նրանք տոքսիկ նյութեր չեն արտադրում, բայց միկրո ջրմուռները և մակրո ջրմուռները ֆոտոսինթեզի միջոցով կլանելով օդի CO2 ածխածած ջուրը ավելացնում են Սևանում օրգանական նյութերի քանակը, որը տանում է Սևանի ճահճացման։ Արդեն մենք տեսնանք և բնապահպանության նախարարության տվյալներով օրգանական նյութերի քանակը Սևանում չափից ավել է, ուրեմն մենք տարեց տարի ավելի պրոցեսները գնալու են Սևանի ճահճացման և դա մեծ վնաս է բերելու և տնտեսությանը, և առողջապահությանը, և ձկնաբուծությանը։ Այդ պատճառով մենք պետք է լուրջ միջոցառումներ ձևակերպենք խուսափելու այդպիսի ծաղկումներից, որպես և ցիանոբակտերիաներին, որոնք տոքսիններ են արտադրում, և մակրո ջրմուռների։ Հիմա ձեր ասեմ, հիմա ունենք հետևյալ իրավիճակը, մենք տեսնում ենք Սևանի որոշ ափերի ծաղկում։ Ծաղկումը պայմանավորված է ցիանոբակտերիաների առկայությամբ, քանակությամբ և մակրոջերմորների։ Այս ավելացումը իր հերթին վկայում է Սևանի աղտոտման պրոցեսների մասին, ինչը կարող է պայմանավորված լինել թե հանքարդյունաբերությամբ, թե գյուղատնտեսական պարարտանյութերի օգտագործմամբ, թե այլ աղբյուրներով։ Բայց քանի որ Սևանը մեր հիմնական այսպես քաղցրահամ ջրի ավազանն է, որից սնվում է Հայաստանի 80% աղբյուրները և ուրեմն գյուղատնտեսությունը և մարդիկ,
Փաստորեն մենք խնդիր ունենք մեր հիմնական քաղցրահամ ջրի, ուրեմն պաշարի պահպանման հետ։ Ես ճիշտ եմ ձեզ հասկացել։ Այո։ Եվ իրավիճակն այնպիսին է, որ երևի ահազանգելու տեղ է, որովհետև եթե չկիրառվեն համապատասխան միջոցառումներ այս պրոցեսները դանդաղացնելու կամ կասացնելու համար, մենք ապագայում խնդիրներ կունենանք։ Ես հիմա ուզում եմ անդրադառնամ այս տարի ինչ դրականեր առաջի ռեակցիաները եղան այս ծախման, որովհետև փորձում են այդ ծախմանացին հեռուստակայանները չխոսել նախկինում։ Ուրեմն Սևանի ազգային պարկի մեկնաբանությունները ծախման ազդեցության և ջրմուռների ազդեցության համար ոչ պրոֆեսիոնալ են։ Այդքան տարիների ընթացքում առաջին անգամ նախազգուշացումով ելույթ ունեցավ առողջապահության նախարարությունը, որը զգուշացրեց տոքսինների ազդեցության մասին և առաջարկեց այդպիսի սիմպտոմների ժամանակ դիմել բժիշկներին։ Վատ զգալու պարագայում։ Այո, վատ զգալու պարագայում։ Դա իհարկե լավ է, բայց ոչ բավարար, քանի որ բոլոր երկրներում զարգացած այդ դեպքում և առողջապահության նախարարությունը և մյուս նախարարությունները պետք է անցկացնեն մոնիտորինգ տոքսինների։ Մյուս կողմից Սևանում ջրմուռների ծաղկումը փաստացի հետևանք է նրա աղտոտման, որովհետև շոգ տարիների մենք և ես տարի ենք ունեցել, և անցյալ տարի ենք ունեցել, և էլի ենք ունենալու, շոգ տարին դա չի նշանակում, որ հենց ջերմաստիճանն է առաջնային, ջերմուռների սնուցումը պետք, իսկ դրա համար ամենալավ նյութեր որոշ աղտոտիչներն են։ Այդ իսկ պատճառով ջրմուռները նաև օգտագործվում են կեղտաջրերի մաքրման, երբ որ իրանք վերցնում են այս նյութերը կեղտաջրերից և արտադրում են սեպական կենսազագվածը։ Հայաստանի պետական անվտանգության, որտեղ ես ասում, դա հենց Հայաստանի պետական անվտանգության սպառնող բանը, երևույթը, սպառնող տնտեսական, սննդի, գյուղատնտեսական, առողջապահական և այլ վտանգների աճի մասին այդ ջրմուռների ծաղկումն է վկայում։ Միևնույն ժամանակ այդ ծաղկումը բացահայտեց Սևանի ծրագրերի անարդյունավետությունը, ինչպես նաև Հայաստանի Հանրապետության բնապահպանության, էկոնոմիկայի, գյուղատնտեսության, սննդի անվտանգության տեսակետից և արտակարգ իրավիճակների ծաղկումը արտակարգ իրավիճակ է, քանի որ տոքսիններ են ջրի մեջ, նախարարությունների երկարատև անգործունեությունը։ Հետևաբար Սևանի համար նոր ռազմավարության ստեղծման համար անհրաժեշտ է ոչ միայն մեկնաբանություն, այլ լուրջ քննարկումներ և փորձագիտական եզրակացություն։ Այս խնդրի լուծման նպատակով անհրաժեշտ է Հայաստանի կառավարության լուրջ ներդրումը աղտոտման կարգախնդրման գործում, ինչը պահանջում է Սևանի պահպանության ծրագրերի վերանայում և լճի ջրի մակարդակի բարձրացնամ արդյունավետության և լճում ձկնաբուծության զարգացման վերլուծություն։ Վերջնարդյունքում հաշվի առնելով մարտահրավերի ճապը, կառավարությունը պետք է դիմի միջազգային հանրությանը էկոհամակարգի վերականգնում և իրանց աջակցությամբ, որտեղ խնդիրը շատ մեծ է և վնասում է, ես խնդիրը, երբ որ ասում են, դա պրոստը ծաղկում են ջրմուռը, դա լուրջ մարդիկ չեն ասում, դա պետական անվտանգության խնդիրը, որտեղ մեր տնտեսությունն է կախված Սևանից, մեր գյուղատնտեսությունն է կախված Սևանից,
մարդկանց առողջությունն է կախված Սևանի։ Հասկանալի է, պարոն Ղաքյան։ Մենք հեռախոսազանգեր ունենք, ես առաջարկում եմ գոնե մեկ հեռախոսազանգ ընդունել, ես չէի ընդհատում ձեզ, որովհետև ինչ որ դուք ասում եք, ինֆորմացիան շատ կարևոր է ընկալելու համար, բայց փորձենք գոնե մեկը ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Շնորհակալություն, շնորհակալություն ձեր հարցերի համար։ Առաջինը ես ձեզ պատասխանեմ, որ իմ հոդվածը Springer Journal ամսագրում 2011-ի Global Water Management հրապարակված էր, և ընդեղ առանձին մաս կար Սևանի մասին, տենց որ կարող եք կարդալ։ Ընդհանրապես այդ հոդվածը նվիրված էր ջրային գլոբալ ռեսուրսերի մենեջմենթի, ջրմուռների օգտագործման, եւ այնտեղ այդ մասը բացահայտված է, եւ այդ հոդվածը ունի եւ ինչ կան շատ ցիտումներ, այդպես էլ շատ մարդիկ կարդացել են։ Երկրորդը ես պետք է ասեմ, որ իրականում և մեր ՎԱԿ-ի վերջերս նոր նախագահն բարձրացրեց հարցը, որ ուսումնասիրություններ լուրջ չկան, ինչպես այս հանքերի ջրերը վնասում են բնությունը, ոնց են իրան գնում, բան, գիտական ուսումնասիրություններ համարյա բացակայում են, ինչը իր կողմից բացասական գնահատվեց։ Ես պետք է ասեմ, որ ամեն ինչ հնարավոր է, բայց դա պետք է ուսումնասիրել։ Ընդհանրապես հանքերը, եթե մենք վերցնենք կառավարության ծրագիրը 2014-ի կայուն զարգացման, 30-40 անգամ ավելի շատ վնաս են տալի Հայաստանին, կամ թե իրանց բերած օգուտը։ Վերջի դա կառավարության թիվն է, ոչ թե իմ թիվը, ոչ թե հասարակական կազմակերպությունների թիվը, և չի ասի, որ իրանք լուրջ աշխատատեղեր են ստեղծում Հայաստանում, որովհետև ընդհանուր իրանց աշխատատեղերի քանակը բոլոր հանքեր մոտավորապես 8000 աշխատատեղ է, իսկ մենակ ՏՏ-ով ոլորտը բարձր տեխնոլոգիա արդեն 15000 աշխատատեղից ավելի շատ ունի, որը ոչ աղտոտում է, ոչ բան անում, ոչ էլ վնաս է հասցնում Հայաստանի բնությանը։ Եվ ես ոնց որ բոլոր հարցերին պատասխանեցի, չէ՞։ Մաքրման հետ կապված, մաքրումը գիտեք ինչ, ամենաճիշտը կանխարգելումն է,
Ես ինչքան լսել եի, բնապահպանության նախարարությունը ազատել է այն մարդկանց աշխատանքից, ովքեն տվել է ամուսարի դրական եզրակացություն, տենց ա դուք էլ եք երևի կուրցունը։ Հա, և այստեղ հիմա շատ ծանր հարց ա, որովհետև մենք չգիտենք, այդ ամուսարը ուզում են 10 տարի բանանեն գործի, այդ 10 տարվա ընթացքում այս ջրերը ոնց իրանց կպահեն, որովհետև հանրային խորհրդում քննարկման ժամանակ ես հարցրեցի, այդ նեյտրալիզացումը երբ որ անում եք այդ բասեններում, նրանք իզոլացված են թե ոչ, ինձ նորմալ չպատասխանեցին, եթե իզոլացված են, չեն այդ ջրերը գալու հասնել, չնայած որյանք ասում են ռադիոիզատում մեթոդով ուսումնասիրել են, բայց 10 տարին դա սավերշենը ուրիշ շրջանա, ուրիշ ժամանակահատված է, որը կարող է լուրջ փոփոխությունների բերել։ Շատ լավ, Հանրահայկյան, մենք ևս մեկ անգամ դուրս կգանք կարճատև դադարի, հեռուստադիտողներին խնդրում եմ մնալ հեռախոսի վրա, զանգերը շատ են, մենք կփորձենք մեր հաղորդման վերջի հատվածում պատասխանել հեռախոսային զանգերին։ Սոնաֆե տարեցների առողջապահական կենտրոնի հարևանությամբ գործում է All for Health, Health for All բժշկական 8-րդ կենտրոնը բժիշկ Ջանոյանի ղեկավարությամբ։ Ինչպես միշտ, բժիշկ Ջանոյանը շարունակում է սփռել իր պրոֆեսիոնալ բժշկական խնամքը տարբեր համայնքներում։ Ժամանակակից սարքավորումներով հագեցված այս բժշկական կենտրոնից կարող են օգտվել բոլորը, ինչպես նաև Սոնաֆե տարեցների առողջապահական կենտրոնի այցելուները։ Առողջ մարմին, առողջ միտք, սա է ապահովում All for Health, Health for All բժշկական կենտրոնը։ Ուշադրություն բոլոր ներգաղթողներին։ Եթե դուք ցանկանում եք ամենակարճ ժամկետում ապահովել ձեր հարազատների, բարեկամների, ընկերների օրինական մուտքը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ինչպես նաև նրանք, ովքեր արդեն այստեղ են եւ ցանկանում են օրինական կարգավիճակ ստանալ առանց երկրից դուրս գալու, կարող են դիմել Արշակ Հակոբյանի տնօրինությամբ գործող ներգաղթողների հովանավորող կենտրոն, որտեղ այս գործում ունենալով 20 երկարատև տարիների փորձառություն, նրանք կարող են օգնել անօրինականների օրինականացմանը, ինչպես նաև ապահովել ձեր բոլոր ցանկալի անձանց օրինական մուտքը Ամերիկայի Միացյալ Նահանգներ ամենակարճ ժամկետում։ Գրասենյակ կարող եք զանգարել ամեն օր առավոտյան ժամը 10-ից մինչև երեկոյան ժամը 10-ը։ Հեռախոս 818-242-9999։42-33-33 Եթերում Նոյան Տապանն է և մենք զրուցում ենք ակադեմիկոս Արմեն Ավագյանի հետ Սևանալճի ջրիմուռների ծաղկման մարտահրավերների վերաբերյալ։ Ես խոստացա, որ ուրեմն պատասխանեմ մեր հեռուստադիտողներից մի քանի զանգերի, քանի որ զանգերը շատ են, բայց նաև այն տեղեկատվությունը, որ դուք հաղորդում եք, շատ կարևոր է, և ես համարում եմ, որ ցանկալի կլինի, որ այդ հարցերը հնչեն բավականին կարճ և պատասխանները լինեն կարճ, որպեսզի մենք կարողանանք շատ հեռախոսազանգեր ընդունել։ Բարև ձեզ, դուք եթերում եք։ Ես գներեք, մի բան բաց թողեցի, նույնիսկ այդ լայները իզոլացնել չի աշխատելու, որովհետև հովասահքերը չեմ ասում թե երկրաշարժը, կարող է այդ ջոլտերից բաներից այդ լայներները բոլորը խապանվեն, բադրվեն կամ նորեն թույնավոր նյութերը անցնեն խողով ջրով և հասնեն ամեն դեղ։ Հասկանալի։ Դա
կոդի է, եթե ինքը սևանից բարձր է, կամ որևէ դեղից բարձր է, մեգա ջուրը ուղի ներքև է իջնում և բլի անմահարման թույնավորի, եթե նաև աֆրիկյան երկիրները, որտեղ հետևի հանգստանալի է, շուրջը բոլոր կենտանական աշխարհը, կուսական աշխարհը, գյուղերը, քաղաքները ամեն ոչնչացնում են. Շնորհակալություն, խոսքը երևի էլի ամուսարի վերաբերյալ է, որ մենք հույս ունենք, որ… Ես ինձ չեմ եղել, բան չեմ կարաս։ Իսկ ես հույս ունեմ, որ կառավարությունը այնուամենայնիվ գոնե կրկնակի փորձակնության ճանապարով այսպես կհանգի համապատասխան եզրակացությունների, որովհետև այո դեռ չշահագործված հանքի պարագայում մենք արդեն ունենք բազմաթիվ մտահոգություններ, մասնագետների մտահոգություններ, որոնք որ երկար են։ Մեկ այլ հեռախոսազանգ ընդունենք ևս։ Լսում եմ ձեզ։ Բարև ձեզ, ողջունում եմ ձեր հաղորդումը և ողջունում եմ ձեր ուրին, ձեր ժամանակը քիչ է կարճ կհարցնեմ։ Ասեցիք 1 միլիոն տարի Սևանակյան կոմունեի, այո։ Այո։ Այդ 1 միլիոն տարվա մեջ այսպիսի փոփոխություններ չեն եղել, ասենք 100 000 տարի, 10 000 տարի առաջ։ Ոչ, ոչ, իրանք առաջի անգամ… Այս պրոբլեմները 1 միլիոն տարիվա մեջ չեղավ, իսկ հիմա լինում են, ինձ շատ հետաքրքիր, եթե պատասխանեք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ուրեմն առաջի անգամ ծաղկումը ջրմուռների Սևանում գրանցվել է 64 թվականին, այն պատճառ է ջրի աղտոտման առաջին հերթին, որովհետև այն 1 միլիոն տարի առաջ մարդկանց գործունեությունը այդպիսի աղտոտում չէր արել, ինչպես վերջի 50 տարում, սենց ասենք, էլի։ Եվ այստեղ խնդիր ածակում, որ այդ կանխարգել էր Սևանի աղտոտումը, որովհետև երբ որ Սևանում ես մոտ ժամանակներ եմ վերադարձել, արդեն պխտոր ջուր է լողափներում։ Այսինքն փաստորեն մարդկային գործունեությունն է, որ պատճառ է հանդեսանում այս աննախադեպ աղտոտման, և երևի մեր հաղորդումը ամփոփենք այս մտքով, որ մարտահրավերը բավականին լուրջ է, և մենք ուզում ենք, որ մեր իշխանությունները պատշաճ ուշադրություն դարձնեն այս խնդրին, որովհետև սա վերաբերվում է գրեթե ողջ հանրապետության, տնտեսության, ազգաբնակչության, առողջության։ Դա պետական, Հայաստանի պետական անվտանգության հարց է։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ, պարոն Ալաքյան, մեր հաղորդմանը մասնակցելու համար, իսկ մեր հեռուստատիտողներին ուզում եմ աղթել ամենայն բարիք, մինչև նոր հանդիպում։